ճակատագրական ժամանակահատված է, թե Արցախի մեր հայրենիքի մի մասի, թե Հայաստանի հետագա հետ կապված, հասարակությունը արհեստականորեն բաժանված է բևեռների։ Չկա անկեղծ անհատ, որը կարողանա այդ ուժը ունենալ համախմբել, չխապել էլի ժողովրդին, որտեղ սա վերջինն է լինելու։ Պղծում ենք մեր որակները։ Այսօր ուր է հոգևորականությունը, որ առաջինը պետք է կանգնեք ժողովրդի կողմից, ռիսկ չանեք ժողովրդի ներվերի հետ, խավաք ժողովրդին տանեք կործանման, որովհետև այս թատերաբեմ չի։ Այս ազգի քանդման փուլ ենք մտնում, որը չենք գիտակցում, թմբիրի մեջ ենք։ Ընդդիմություն չկա։ Մեր երկիրը կարտնանա, կկազմավորվի, կմիավորվի այն ժամանակ, երբ որ Հայաստանում լինի ընդամենը մեկ կուսակցություն։ Արցախը երբեք մուսուլմանական չի լինելու։ Այդ գրված է տեսքում, չի եղբայրասպան պատերազմը, չգիտակցված։ Երբեք ոչ մի անձի հետևից չգնալ, ով ոնց որ ոչ թե առաջարկում է ռեալ մոդել ու իր տեսական, այլ քննադատում է։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք հայտնի էքստրասենս Բուսաբույժ Կարեն Աբնանին։ Բարև ձեզ, պարոն Աբնան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Բարև ձեզ, շնորհակալություն։ Պարոն Աբնան, Հայաստանը, Արցախը շարունակում են ապրել բարդագույն ժամանակաշրջան։ Ի վերջո ի՞նչ է սպասում Հայաստանին։ Իրականում մենք կանգնած ենք շատ լուրջ խնդրի առաջ, ցավոք չենք գիտակցում, որ ճակատագրական ժամանակահատված է, թե Արցախի մեր հայրենիքի մի մասի, թե Հայաստանի հետագա հետ կապված, բայց դեռ քնած ենք, իրականում շատ խորը քնած ենք ու հասարակությունը արհեստականորեն բաժանված է բևեռների, արհեստականորեն։ Այսինքն Կարապը, Խեսկետին և Գայլացուկը կարելի ասել, որից օգտվում է միայն Թշնամին։ Այսինքն մինչև հիմա մենք չենք գիտակցել անատների մասին, չխոսքը ընդհանուր մասսայական գիտակցության, թե հայրենիքի արժեքը որն է, իրական արժեքը։ Դրա համար մենք անընդհատ կորցնում ենք ու դեռ այդ կորուստի գծի վրա ենք։ Այսինքն հրաշքների պետք չի սպասել, պետք է ճիշտ գործել, արագ գործել, որտեղ ժամանակները արդեն շատ բաց թողումներ ունենք, այդ բաց թողումները լրացնելու համար մեծ ներուժ է պետք։ Մենք որպես ազգ, որպես գիտակցություն այդ պոտենցիալ ունենք, բայց տարբեր գործումներով չի համախմբվում։ Հիմա շատ կարևոր է, որ մենք իրապես գիտակցենք, թե ինչ ենք ուզում, գիտենք ինչ ենք ուզում, ուզում ենք հզոր հայրենիք ունենանք, ուզում ենք ազատ երկրում ապրենք։ Բայց ինչ ենք անում դրա համար։ Ինչ ենք անում, ցավոք մարդկանցից, հասարակությունից շատ քիչ բան է կախված, կախված է, այսպես ասած, դիրիժորից, ղեկավարներից, որոշող անձանցից, թուղթ ստորագրողներից, որոնք որ պատասխանատու են ոչ միայն ներկայի, նաև ապագայի մեր սերունդների առջև, բայց այնքան բաց թողումներ կան, այնքան ոնց որ ասած միամիտ սխալների կրկնություն կա, որ դա ակնհայտ երևում է ու ցավալի է։ Ինչ վերաբերվում է փողոցային պայքարներին կամ միտինգներին, իշխանափոխությանը, ես քաղաքական առումով չեմ ուզում դիտարկեմ, իրականում հիմա դիվանագիտական առումով, ռազմական առումով, երկրի պաշտպանության առումով մենք մեծ խորը փոսի մեջ ենք, ոչ մի լուրջ քայլ չի գնում, այսինքն սիստեմը ճիշտ չի աշխատում, կարող ինչ-որ շինարարություններ են արվում, բայց երկրի անվտանգության մասով, թե արտաքին քաղաքականությամբ, թե ներքին, մենք գնում ենք դեռ անկում ու դա բերելու է իր, այսպես ասած, գնացակար հետևանքները, ցավոք։ Ես կոչ եմ անում
Չգիտեմ, ով դեր որ փողոց են դուրս գալի, հանդես գալով, որ պետք է փոխենք իշխանություն, իշխանություն փոխելը շատ վտանգավոր ռիսկային բան է, շատ պատասխանատու։ Իշխանություն պետք չի փոխել, պետք է փոխել գիտակցությունը, մոտեցման ձևը, թե չէ, մեկին հանեցինք, մյուսին դրեցինք, բան չի փոխվի։ Հասկանում ենք, այդ փորձը անցել ենք, բայց դեռ դասեր չենք քաղել։ Այսինքն իշխանը քննադատենք ներկային, ներկա գործող իշխանության հասարակությունը, չգիտեմ, ընդդիմությունը, պետք է ինքը ռեալ մոդել, ռեալ ոչ թե քննադատի, այլ լուծում առաջարկի, այդ լուծումները, որ առաջարկվում են, թվացյալ լուծումները, կիսատ են։ Այսինքն ռեալ կիսատ են, այսինքն ժողովուրդը, ժողովուրդ չի ասեմ, ազգը երաշխիք չունի, որ ով էլ գա, ինքը էլի խաբված չլինի, դրա համար արդեն կա հասարակության գիտակցության մեջ, ազգի մեջ խորը հիասթափություն, շատ խորը։ Այսինքն չեն հավատում, այսինքն այն դեմքեր, ովքեր որ ուզում են, չգիտեմ, իբր իշխանապողություն անեն, իրենք այդ գաղապարը, այդ պոտենցիան չունեն։ Այսինքն իրենք պետք է օգտագործեն ժողովրդի էմոցիաները, ինչ որ նոր փուլ հասնելու կամ ինչ որ ամբիցիաների համար, եւ մի քիչ ես կամ մի քիչ են կոմ, այսինքն գլոբալ հայ ազգին օգուտ չի լնելու։ Այստեղ մենք կանգնած ենք շատ ճակատագրական խնդիրի առաջ, եթե եղավ նման բան, ժողովրդը ոտքի կանգնեց ու էլի սխալ տարան ժողովրդի ոնց որ անցյալ անգամ, ոնց որ հիմա տեսնում ենք, դա կբերի ազգի ոչնչացում միանգամից։ Պարոն Նապոյան, իսկ այսօր փողոց դուրս եկած, այսպես ասած, լիդերները, եթե կարելի է համար նրանց լիդերներ, ազնիվ են ժողովրդի հետ։ Օրինակ, փողոցային պայքարի դուրս եկած լիդերներից մեկը, անուններ չեմ ուզում հնչեցնեմ, ասում է, որ եթե մենք եկանք, Արցախը կարողանալու ենք փրկել, նոր պատերազմներ չի լինելու։ Չէ, այդ երաշխիքը ոչ ոք չի կարողանում տալ, որովհետև հիմա մենք դեռ Արցախը փրկելու համար շատ էտապներ պետք է ասենք, թե դիվանագիտական, բայց ամենակարևորը, թե մենք ուզում ենք Արցախը փրկենք կամ Հայաստանը պահպանենք կամ գերազանցենք ապագայում մեր կորցրած հողերը հետ բերենք, մենք առաջի բանը, որ պետք է անենք, պետք է կրտնենք, պետք է զինվենք։ Հիմա ինչ ենք անում դրա համար։ Մեծ հաշվով ոչ մի բան, շատ քիչ բաներ է տեղ ունենում որպես դրական նպաստող դրան, բայց ոչ մի ռեալ մեխանիզմ չի աշխատում, որ թե ճիշտ զինվելու խաղաղության կողմնակից լինենք, բայց պատրաստ լինենք ցանկացած մարտահրավերի, բայց հիմա մենք չենք պատրաստվում դրան, իսկ չենք կարողանում, թե չենք ուզում, պարոն Նապոյան։ Նկատի ունեմ այսօրվա երկրի ղեկավարները չեն ցանկանում, թե ուղղակի ի վիճակի չեն։ Եթե լավ խորը մտածեմ, ի վիճակի են։ Հիմա այսինքն ցանկություն չկա։ Կարող է ըստ իրանց իրենք պաշտպանվում են, զինվում են, բայց այն որակը չի, այն ուժը չի, այն կշիռը չի, որը պետք է հակազդի թշնամուն։ Մենք պետք է չմոռանանք, որ դարերով ունեցել ենք թշնամիներ, ու դեռ ավելի հիմա սպառնացող է թշնամությունը մեր ազգի ոչնչացման, ցեղի ոչնչացման։ Մենք դեռ քնած ենք, դեռ ստամոքսի կռիվ ենք անում, դեռ իրար ենք վիրավորում, այսինքն էներգետիկ դաշտով, մարդկանց էներգետիկ դաշտը, այսինքն տեղանքի ապրող մարդկանց էներգետիկ որակը մտքի որոշում է այդ երկրի, այդ տարածքի ապագան։ Հիմա զուտ ես որ ուսումնասիրում եմ մարդկանց էներգետիկ դաշտը, խմբերի, խմբավորումների, չգիտեմ, ինչ-որ անհատների, կազմակերպությունների, այնտեղ անկեղծությունը 0.1% է։ Այդ է մեզ քանդում, ոչ թե թուրքն է մեզ քանդում, ոչ թե չգիտեմ ինչ-որ անհատն է մեզ քանդում, այսինքն մենք քանդված ենք արդեն, կամ պետք է հավաքվենք, կամ պետք է ոչինչ անենք։ Այսինքն հասարակության ազգի հետ հավասարաչափ անկեղծ չեմ ոչ ընդդիմությունը, ոչ իշխանությունը։ Միանշանակ, որովհետև չկա ճիշտ մեխանիզմ, չկա սրտացավություն, այսինքն չկա անկեղծ անհատ, որը կարողանա այդ ուժը ունենալ համախմբելու։ Կան լավ հայրենասեր մարդիկ, բայց
անընդհատ իրենց խանգարող բաներ կա, որ այդ համախմբումը տեղ ունենա, որովհետև նաև տեղ կամ ժողովրդի հիասթափությունը արդեն ժողովրդը չի հավատում, այսինքն գնում են լավի ակնկալիքով տեսնեն ինչը կատարվում, բայց այստեղ պետք է հստակ ձևաչափեր դրվի, առաջի պահանջը, որ չխապել էլի ժողովրդին, որտեղ սա վերջինն է լինելու, դա խապվեց կործանարարելու ամեն առումով։ Բայց մինչ այս պահ ստեղության անկեղ չեն և անկեղ չլինելը նույն խապվեցությունն է։ Խոսքերով մարդը կարող է չգիտեմ կամ դե խոսքերով նույն Նիկոլ Փաշինյանն էլ 2018 թվականին եկավ խոսքերով, խոստումներով, բայց նայեք, երբ որ մարդը փորձ չունի և ինքը մտածում է, թե կուս ասի, ես կգամ սենց կանեմ, բայց այնտեղ այնպես մշակված բաներ կան, որ ինքը պատրաստ չէր, չկարողացավ դրանցով անցնել, իր խոսքը պահել այդտեղ, շատ ուժեղ անհատականության զոտ հոգեբանորեն, հոգեպես ուժեղ մարդու ֆակտոր էր պետք, այս չեմ քննադատում լավ էր, վատ էր, բայց այսինքն լիքը բաց թողումներ կան, որ փոխանակ շտկվեր ավելի է խորանում, ես ընդանուր դաշտն եմ նայում, այսինքն այդտեղ կա մեր մեղավորությունը, մեր մեղավորությունը որն է, որ մենք արեցինք մի բան, տեր չկանգնակ մեր արածին, թողեցինք, այսինքն մենք մեր արածի նկատի ունեք 18 թվականի իշխանապողությունը։ Ես չեմ կարասեմ, արեք մորանանք, այսինքն հեղափոխությունը զուտ գիտակության մեջ է, եթե մարդը ուզում է կատարելագործի։ Այսինքն մենք եկանք, հասանք մի կետի ու դրանից հետո նորից այսպես ձեռքներս լվացրեցինք ու մի կողմ քաշվեցինք։ Այսինքն ինչքան էլ ձեռք բերենք, ավելի հեշտ է ձեռք բերելը, քան ձեռք բերածը պահպանելը։ Մենք ձեռք բերեցինք որոշակի բաներ, թվում է ազատագրվանք, բայց ավելի մեծ խորը ճաճի մեջ հայտնվեցինք, այսինքն մենք չպահանջեցինք, պահանջատեր չեղանք, դրանում է մեր խնդիրը, մեր սխալը, մեր բաց թողումը, դրա համար հիմա էլ եմ ասում, այս վերջինն է, որ ազգը զարթնելու է, բայց ազգը չի ուզում խաբված լինի, իսկ առաջնորդները, չգիտեմ, ովքեր կհայտնվեն, կգան, նախկին են, ներկա են, անցյալ են, այդ երկրորդական են, բայց ով համարձակվեց այդ դա պատասխանատվությունը իր ձեռքը վերցնի, այդ դուք չեք ոնց որ ամբողջ ազգի ճակատագիրը իր ձեռքում լինի ապագայում, պատասխանատվությունը, իսկ հիմա չկա, այդ չի երևում այդ լիդերը, որ պատրաստ է դիմակայելու բոլոր տեսակի, թե ներքին, թե արտաքին այդ ոնց որ հարձակումներից, քննադատություններից, չգիտեմ ոնց որ բացականից, չկա։ Բայց դուք տեսնում եք ապագայում նման լիդերի այսպես ի հայտ գալ, ում կհաջողվի, ինչպես դուք նշեցիք, այսպես արթնացնել հայ ազգին և կարողանալ այս ճակատագրական փուլում ըստեղության այնպիսի քայլեր անել, որպիսի գոնե կարողանանք փրկել այն, ինչ ունենք այսօր։ Լիդերներ կլնեն, ովքեր որ իրենց հետևից խմբեր կտանեն, ինչ որ կոգտվեն այդ առիթից, մարդկանց նեղված այս վիճակից, հոգևոր առումով դենց լիդեր չեմ տեսնում, որ հոգեպես ինքը պատրաստ լինի, կարողանա այդ բեռը տանի, դրա համար, այսինքն մենք պետք է չսպասենք այդ մեկին, որ երկնքից իջնի, այսինքն մենք կոպիտ եմ ասում, բայց պարզ, ով պատասխանատվություն է վերցնում, որ ես փոքրիկ այս կամ բան կանեմ, եթե ինքը չարես, պետք է ստորագրի, որ իրան պետք է գնդակը արեն, եթե չարես, այսինքն եթե ինքը անկեղծ է, թող վերցնի, բայց պատիժ պետք է լինի, անպատժելության մթնոլորտն է բերել դրան տարիներով, դարերով մեր ազգի կործանմանը, մենք հիմա նայում ենք 30 տարվա, 4 տարվա կտրվածքով, բայց եթե անցյալ նայենք ավելի 100 ավել տարիներ, մեր գենի մեջ սենց ներարկել են մի տեսակ ծառայի ստրուկի հոգեբանությունը, այսինքն միշտ հարցակվել են, միշտ ասել են ավելի լավ է, չգիտեմ, պարսիկին ընտրենք, քան այսինչին, այսինքն ստրուկի հոգեբանությունը ներարկել են,
հիմա այդ գենի հիշողության մեջ, կոդի մեջ քնած է, արթնանում է, էլի ծառայեն մեկը միանենք Ռուսաստանին, չգիտեմ, ավելի լավ է դենց լինի, քան թե Թուրքիայի հարաբերություն բարձենք, այսինքն երբ որ մի ամբողջ ազգի մեծ մասին, չգիտեմ, կոտորած են անում այդ երկրի հետ հավատաս, որ լավ կլինի, խաղաղություն նշանակում է ինքը պատրաստվում է ապագայում քեզ նորից ոչնչացնի։ Եվ այդ մասին արդեն չեր թաքցնում։ Հիմա արդեն ինչ, այսինքն ինչ է գրվի թղթի վրա, այդ հիմք չի։ Այսինքն Թուրքիան շատ վտանգավոր, շատ ոնց որ ասած դիվանագիտական խորը արմատներ ունեցող, իր ազգի շահերը լավ գիտեցող երկիր է։ Բայց անկախ ամեն ինչից ինքը գիտի, որ ուշտ է շուտ պառակտվում է, քանդվում է, բայց դրա համար ուզում են նորից նվաճումներ, նորից ճանապարհ, ֆինանսների նոր հոսք, ինչ-որ թարմացում իր երկրի ներսում։ Այսինքն Թուրքիան իր Կարաբի երկն է երկում և փորձում է Հայաստանին տիրանալով կրկին այսպես ուժեղանալ։ Կարելի ասել այո։ Ոչ միայն Հայաստանի, բայց Հայաստանի ֆակտորը Կովկասի ֆակտորը ինքը ոնց որ իր համար առաջնայինն է։ Պարոն Ափոյան, տեսեք, երբ 2018 թվականի այսպես իշխանափոխությունից հետո մարդիկ հավատում էին, մարդիկ գիտեին, որ գնում են իրականում լավ այսպես ապագայի համար պայծառ, դեպի պայծառ ապագա, բայց մենք տեսանք, որ ժամանակ պարբերաբար տեսանք, որ այս 2 տարիների, 2.5-3 տարիների ընթացքում, որ այդ ապագան գնալով ավելի խամրում է, ավելի հեռանում է։ Հարցս հետևյալն է, որ միշտ ցանկանում եմ տալ, որ մեր հետևորդները խնդրել են, որպեսի հնչեցնեմ։ Պարոն Ափոյան, ներկայիս երկիրը ղեկավարողները, երբ գալիս էին իշխանության, իրենք նպատակ ունեին իսկականում երկիրը տանել բարգավաճման, հզորացման, թե ի սկզբանե նրանց նպատակները եղել են նրանք, որոնք այսօր ցավոք իրականություն են դարձել։ Մենք այդ մի քիչ ավելի շատ նուրբ խորքային արծը ոչ ոք չի կարող հստակ ասել, անկեղծություն եղել է իրենց կողմից ինչ-որ բան անել, բայց իրենք պատրաստ չեն եղել, չեն կարողացել դիմակայել իրենց դեմ դրված ոնց որ պահանջներին կամ սպառնալիքներին կամ ինչ-որ, այսինքն ձգտում եղել է այն ամենը, ձգտում եղել է, բայց չեն պատկերացրել ուր են մտնում, ինչ են անելու, այսինքն պատրաստ չեն եղել, ինչպես որ այսօրվա անդիմությունը միանշանակ, այսինքն այդ պետք անդիմություն չկա, չկա դիմություն, չկա անդիմություն, պետք է մենք այդ կուսակցությունները, մեր երկիրը կարթնանա, կկազմավորվի, կմիավորվի այն ժամանակ, երբ որ Հայաստանում լինի ընդամենը մեկ կուսակցություն, այդ ազգային շահերը պահպանող կուսակցությունը, քանի կուսակցություն եղավ, մեր ազգը պառակտվելու է։ Բայց հաշվի առնելով հայկական ֆենոմենը, դժվար մենք այդ օրին հասնենք։ Այդ հայկական ֆենոմեն չի, այդ մեր մեջ ներարկված սխալ ոնց որ հոգեբանություն, հայկական, իրական հայկական, որտեվ հայ ասելով ամեն մեկը կարող տարբեր բան հասկանա, մեր գենետիկ կոդի խորքային մակրության մեջ մենք այդ չենք։ Հիմա մենք գնում ենք գենի քանդմանը, կամ պետք է ձգտենք վերաարժեքավորենք մեր խորքային կոդը և մեր արժեքները գենի դուրս հանենք և հզորանանք, կամ ոչնչանանք։ Հիմա որն է ավելի մոտ մեզ, Պարոն Ափոյան, այս պայծառությամբ հաշվի առնելով այսպես էներգետիկ դաշտը։ Էներգետիկ դաշտով քիչ-քիչ գնում ենք կործանման։ Իսկին ինչքան է ասենք, մենք աստծո կողմից ընտրված ազգ ենք, ընտրված ենք, բայց պահում ենք այդ ընտրյալ լինելու կարգապահությունը կամ չգիտեմ որակները, չենք պահում։ Դրա համար մենք բացում ենք մեր որակները։ Այսօր ուր է հոգևորականությունը, որ առաջինը պետք է կան մեր ժողովրդի կողքին, որովհետև սա դարապատում հոգևորականության, օրինակ հաղթանակները, որ իշենք, միշտ հոգևոր մակուր հոգևորականության ուժն է համախմբվում, ոչ թե քաղաքականը։ Այդպես հաղթել սրով, հաղթել ենք հավատքով։ Հասկանա, այսինքն ես չեմ տեսնում հոգևորական ուժի ներկայությունը մեր երկրի, որը
ժողովրդին կարող համախմբել։ Մենակ ճիշտ հոգևոր արժեքների շուշ պետք է համախմբենք։ Մենակ հոգևոր պարտաչենք կրոնական հետևորդ լինի կամ այդ վեգարահակած լինի, այսինքն հոգևոր իրական արժեքների կրող մարդը կարող է համախմբել։ Մնացածը իրենք շատ թույլ են, իրենց շահերն են, իրենց ամբիցիաներն են, իրենց էգոն է։ Դրա համար ես հորդորում եմ, ռիսկ չանեք ժողովրդի ներվերի հետ խաղալ, ժողովրդին տանեք կործանման, որովհետև այս թատերաբեմ չի։ Այս ազգի քանդման փուլ ենք մտնում, որը չենք գիտակցում, թմբիրի մեջ ենք, չլնի երկրորդ եղեր։ Այդ շատ վտանգավոր է, չեք պատկերացնում։ Եթե եղար պաստորը մեկ ինքներս ենք տանելու։ Միանշանակ, մենք ենք նպաստելու, որ մեզ, չգիտեմ, թե ֆիզիկապես, թե չգիտեմ, բարոյապես, թե հոգեպես ոչնչացնեն, մենք ենք թույլ տվել, բայց այդ մեր պապերից էլ եկող բաներ կա, որ իրենք են թույլ տվել, այսօր մենք շարունակում ենք չգիտակցելով կամ գիտակցելով, այսինքն հայ լինելը դժվար բան է, ամեն մարդ չի կարա ասի ես հայ եմ։ Պարոն Ափոյան, հնարավոր է միջև, որ մենք, այսպես ասած, փորձենք ինքնակազմակերպվել, փորձենք այսպես զարթնել, արթնանալ այդ ընթացքում, դիվանագիտական դաշտում փաստաթղթերի տեսքով ստորագրվեն այնպիսի փաստաթղթեր, որոնք այլևս վճռեն ինչպես Հայաստանի, այնպես էլ Արցախի ճակատագիրը, այդ վտանգը այս պահին ինչքանով է իրատեսական։ Իրատեսական է, բայց եթե մենք անկեղծ գիտակցենք ու ուզենանք փրկենք մեր հայրենիքը, գիտակցելու թողնելու բոլոր ամբիցիաները, ինչքան էլ ինչ թող ստորագրվի, մենք կարողանալու ենք կանխել կամ հետ բերել։ Այսինքն Արցախը երբեք, անկախ թե հիմա մոտ ապագայում մոտ 10 տարում ինչ կլինի, Արցախը երբեք մուսուլմանական չի լինելու, դա լավ հիշեք։ Այս ժամանակավոր որոշակի բաներ, ոնց որ Շուշին դիրացան, ոնց որ կերծեցին պատմությունը, ամեն ինչ կերծում են մինչև այսօր, բայց իրենք Արցախը երբեք մուսուլմանական չի լինելու, այդ գրված է տիեզերքում, այդ ես չեմ ասում։ Այսինքն մի օր նորից կարողանալու ենք Շուշիի Ղազանչեցուցում, դադիվանքում կրկին հավաքվել և մեր աղոթքը բարձրացնել առաստված, շնորհակալություն հայտնել, որ կրկին այսպես հնարավորություն է ընձեռնվել հայ ազգին վերադառնալ պատմական հողեր։ Եթե գիտակցենք ինչ է պետք անել, հա։ Պարոն Ափոյան, ի՞նչ եք կարծում, ի վերջո մենք կգիտակցենք, որովհետև ցեղասպանությունից 107 տարի է անցել, բայց մինչ օրս հայ ազգը ըստեղության փաստորեն չի գիտակցում, թե ում հետ գործ ունի, ով է իր դիմացի թշնամին։ Այսքանից հետո մենք կգիտակցենք։ Մենք հասարակություն, մարդկություն, այսինքն մեր ժողովուրդը, մեր ազգը գիտակցում է, բայց ոնց որ ներուժ չունի ճիշտ պայքարելու ազգի։ Բայց 107 տարի Գիտեք ոնց է, մեծ արհավիրքներով ենք անցել։ Բայց եվ որևէ մեկից դաշ չենք քաղել։ Չենք քաղել, դրա համար, որովհետև մենք վստահել ենք մեզանից վերև կանգնածներին, չգիտեմ, ուրիշ երկրներին, այդ մեր չափից շատ վստահելն ու չպահանջելն է բերել սրան։ Համագործակցենք, հավատանք, բայց պատրաստ լինենք, պահանջատել լինենք։ Նկատի ունեք արտաքին խաղացողներին ենք վստահել։ Արտաքինն էլ ներքինն էլ, միանշանակ։ Արտաքիններն են մեզ դավաճանել, ներքիններն էլ են դավաճանել։ Իսկ իշխանություններին դավաճանել են։ Այսինքն իշխանություններին դավաճանել են, օրինակ հենց իշխանականների կողմից եղել են, այսինքն նրանց թիմակիցների կողմից դավաճանություն եղել է, որի արդյունքում, օրինակ դուք նշեցիք, որ երբ գալիս էին իշխանության, այդ ժամանակահատվածում ամեն դեպքում ձգտում եղել է դեպի լավը, դեպի Հայաստանի զարգացումը գնալը փլուզվել է, փուչիկ է դարձել, այսպես ասած, փլուզվել։ Այ ինչից հետո փլուզվեց, պարոն Ափոյան։ Ինչից հետո, որովհետև իրենք չեն պատկերացնում, որ ազգ պետություն ղեկավարել, այդ կան հեշտ բան է, իրենք
չեն գիտակցում։ Այսինքն ոչ փորձ ունեին, ոչ այդքան զարգացվածություն ունեին, ոչ այդ հոգևոր ներուժ ունեին, հիմա ոչ ոք էլ չունի։ Ով գա հիմա, ինքը կարող ավելի վատը տանի, երաշխիք չկա։ Ես քաղաքական առումով չունեմ, ես էներգետիկ առումով եմ նայում։ Հիմա չի կարելի էլի ազգի էներգիայի հետ խաղալ, արտնասնել դրանից, այսպես ասած, էներգիա տանել, աճուկներ հավաքել եւ ավելի կործանել։ Դա էլ եմ ասում, կլինի մեր վերջին, ոնց որ ասած, գիտեմ, հնարավորությունը բրկվելու։ Այսինքն ներսից կթուլանանք ավելի անգամ։ Չի կարելի դրա համար, այսինքն երբ որ ազգը ինքնաբուխ արթնանա, որը քիչ-քիչ ձևավորվում, քիչ-քիչ, մեջ ժամկետ ինչ չեմ կարող ասել, դա արհեստականորեն, այսպես ասած, չակտիվացնեն, ինքը մի տարուց ավել տևելու է, քիչ-քիչ, այսպես ասած, ձևավորվի, որ ճիշտ համագործակցությամբ ճիշտ միավորվեմ, ոչ թե նրա, այսպես ասած, կայծ տան մարդկան չեղեն, էլի։ Այդ դեպքում մենք կարողանանք շատ բաներ անել, բայց պետք է պահանջատեր լինենք, պետք է, չգիտեմ, օրենք ընդունել նոր որոշումներ, որ այլ ռիսկային ֆակտորներ չաշխատեն։ Որտեղ շատ ծաներ, հիմա չգիտեմ, կարող է դուրս գանք փողոցում, ամեն մեկի իր գործով, իր ընտասկով է, բայց մենք գլորվում ենք անդունդ զուտ էներգետիկ առումով, մեր ապագան տանում է այդտեղ, չեմ ուզում վախացնել, չեմ ուզում ավելորդ բաներ ասեմ, բայց դա է այսօրվա ստեղծած իրականության էներգիան, որը ոնց որ արտահայտվելու է մեր ապագայում, մեր բավարարմանը։ Շատ անելիքներ կան, շատ լուծումներ կան, բայց գիտեք ոնց է, նաև ուզում եմ անդրադառնալ, չգիտեմ, են մարդիկան, որ հայտարում են, բայ մեր վարչապետի վրա էս ինչ են արել, ինչ են արել Ալիևում, ուժեղ սենց փոխուզնիկները, բաներ, այդ գիտեք, կան նման բաներ, բայց դա այդքան չի աշխատում, եթե մենք ամուր ենք, մենք ունենք հոգևոր հակազդող ուժ, ոչ թե ինչ-որ մոգական ուժերի, հոգևոր աստվածային ուժերին, մոգական ուժերը շատ թույլ են, այսինքն մենք այնքան ենք կորցրել մեր հոգևոր աստվածային ներուժը մեր մեջ կրելու կամ զգալու, որ սկսել ենք նման բաներին հավատալ։ Այդ մանկապարտեզը չի կարելի, էլի, չի կարելի ասել Ալիևի, Պուտինի, այս ինչն է աշխատում, այդ մի քիչ լուրջ չի, էլի, հասկանալի, կամ ասում են Հայաստանում էլ թող կազմը, որ բեն աշխատեն, Հայաստանում պետք է աշխատանք տարվի գիտակցության բարձրացման, հոգևոր աճին, իրար սիրելուն, ոչ թե ինչ-որ մեկը նստի Ադրբեջանի վրա կամ ինչ-որ բանի վրա ասի պայտի, չէ, այդ արդեն ոնց որ շատ պրիմիտիվ է, էլի։ Պարոն Ափոյան, կուզենայի նաև ձեր կանխատեսումները էներգետիկ դաշտում, նկատի ունեմ, ինչ եք զգում ռուս-ուկրաինական հակամարտության առումով, ի վերջո ինչքան կտևի այս հակամարտությունը և ինչ արդյունքներով է ավարտվելու։ Նաև ցավալի բան է, որ ինձ համար ռուս-ուկրաինական հարաբերությունները զուտ տեզերքի մասշտաբով, ինքը, չգիտեմ, հանած քաղաքական ամեն ինչը եղբայրասպան պատերազմ է, չգիտակցված, հետո երկու ազգն էլ ողբալու են, որ իրենք իրենց սպանեցին արտաքին, այդ արտաքին ֆակտորների պատճառով, այսինքն որովհետև բաց թողումները շատ են, թե Ուկրաինայի կողմից, ղեկավարության կողմից կա բաց թողումները, թե Ռուսաստանի, այսինքն Ռուսաստանի մոտ, այսպես ասած, պրինցիպ է հասնելու իր նպատակին, իշկանե ինքը չէր նախատեսում, որ կարող էր այդքան, չգիտեմ, պատրաստ չլինել կամ կորուստներ ունենալ, բայց համառությամբ ինքը գնում է, բայց արդեն Ուկրաինան էլ չի փորձում է չնահանջել։ Այսինքն այստեղ հարցը ինչքան կտևի, չի տևի, արդեն ինքը ոնց որ քանդվել է, երկու պետություն քանդվեցին միաժամանակ, այդ շատ վտանգավոր է, այդ ոնց որ ասած ցեղասպանության պես մի բան է, երկու ազգի նկատմամբ էլ, այդ այստեղ ճիշտ ու սխալ չկա, Աստծո օրենքով երկուսն էլ սխալ են, բայց հրահրող կազմակերպով ինք ավելի մեծ պատասխանատվություն է վերցնում իրասխալների համար, որը պետք է պատասխան տա
ցավոք իր ազգի միջոցով չգիտեմ։ Համար այդ երբեք թող չհետաքրքրի ինչքան կտեվի, ինչքան չի տեվի, բայց այստեղ կար դրսի, այսինքն երկիրը, որ ոնց որ սկսում է ներսից թուլանալ կամ ինչ-որ շահեր ունենալ, այսինքն ռեսուրսներ ունենալ, միշտ ավելի հզոր պետությունները ուզում են ռեսուրսներից օգտվել, այդ երկիրը դարձնել պատերազմների թատերաբեմ, ոնց որ Հայաստանն էին ուզում, ոնց որ Ուկրաինայի հետ արեցին, ոնց որ շատ երկրների հետ, այնք, այսինքն, չգիտեմ, Եվրոպայի, Ամերիկայի ոնց որ կոնկրետ նպաստող ֆակտորը կա մինչև այսօր, որ այսօր խաղաղ բնակիչներ են զոհում, շակա չկա, անուն ազգան, անմեղ երեխա է զոհում, վերջ։ Դա է կարևորը, ոչ թե ով հաղթեց, ով չհաղթեց, ում կողմը, բնում ոչ մեկի կողմը։ Այսինքն պետք է, եթե կարող ենք, նպաստենք, որ չլնի այդ պատերազմը, եթե կարող ենք այդ ներուժը ունենալ, եթե չենք կարող, մենք չեզոք պետք է մենանք, որովհետև այդտեղ ոնց որ մենք մեր վրա ավելորդ բեռ ենք վերցնում։ Պարոն Ափոյան, երբ ամփոփելով մեր զրույցը, ուզում եմ այսպես լավատեսական նոտայով ամփոփենք մեր զրույցը, ձեր խոսքը ուղեք մեզ, մեր հետևորդներին, ձեզ հավատացողներին, ձեր խոսքի արժեքը իմացողներին։ Շատ պատասխանատու է։ Ես կուզենայի, որ մեր ազգը գիտակցի, որ ինքը զորեղ է, հզոր է, պարտված չի, շատ տեղերում կորուստներ ենք ունեցել, պատմությունից հեռավոր պատմական փուլերից սկսած, բայց ինչն է ինձ ուրախացնում, ոգեշնչում դեպի ապագան, որ ես հիմա մեր երկրի ներսում տեսնում եմ այն ներուժը, ռեալ այդ ներուժը, այդ պոտենցիալ, որը կարող է ազգը դուրս բերել այս ծանր վիճակից։ Այդ ներուժը կա։ Հիմա խնդրում եմ բոլորիդ, գիտակցեք ձեր մեջ, որ դուք այդ ներուժի կրողնեք, բայց մանիպուլյացիաներին չտրվել քաղաքական, չգիտեմ, իշխանական, նախկին, ներկա, չկա, ազգը մեկ է, երբ որ նախկին ներկա են, բաժանում, ազգը կիսվում է, դառնում է թշնամի։ Հիմա երբ է ոչ մի անձի հետևից չգնալ, ով ոնց որ ոչ թե առաջարկում է ռեալ մոդել ու իր տեսական, այլ քննադատում է։ Քննադատել բոլորս է, տեսնում ենք բոլորի սխալները այսօր, ամեն ինչն է պարզ է, բայց չի քննադատել նախկին, ներկա, բոլորն էլ իրենց սխալները ունեն, բայց չգնալ կոնկրետ էլի նույն սխալը կրկնելու, որը ի վտանգը կա։ Եվ որոշության ճակատագրական է լինելու։ Շատ ճակատագրական է լինելու։ Շնորհակալ եմ ձեզ այս պարոն Ափոյան, այսչափ հետաքրքիր հարցազրույցի համար, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։